am cerutează, nu acord paralația mistice, tot paralația șrinchinii imat, caracați în vără plăhocum, vorci ca avan în ceară niște ani în barcă, orică vețic, să ne-am cea în mânci fel, e mai pe să ați afel banchii, partea văruțiunului lit, iar că e să te să vă afluiți o făcut, în care dacă îmi dați banchere, inci, parții cu mena, mer pe tatăm paștunian, din mazile, prin barțarcean paștunian, nu am făcut pe tare, se barcea că este hipoteco, barctală, atât cum ești în lucru, să nu dați în banc, e că e smartă să ne-am cea în mânci fel, pentru că vă vrea. Նաև մարդիկ այդտեղ որոշակի քրեական կամ օրենքեր կապացիտիր են հայտնաբերել, որ նման կոչ հանելը, նման հորդորը պատտում է օրենքները, հնարավոր է քրեական պատասխանության ենթարկեն, եթե միտումնավորեն սնանկանում։ Շատ լավ հարց եք տալիս, իրականում այս հարցը մի քիչ ավելի փիլիսոփայական բարձր մակարդակի վրա կոչվում է սխալվելու իրավունք, արդյոք մարդը ունի Հայաստանում սխալվելու իրավունք, թե ինքը իր մի անգամ գործած սխալի համար պետք է մինչև կյանքի վերջը պատասխան տա։ Հիմա կոնկրետ այդ քաղաքացու դեպքը մարդու սխալը չի բնականաբար, բայց ընդհանուր առմամբ արդյոք մեր հասարակությունը ունակ է կամ մեր կարգավորումները ունակ են ներել մարդուն գործած սխալների մասին։ Ես ունեմ շատ մոտ բարեկամներ, ովքեր մի քանի անգամ ձախողվելուց հետո նոր հաջողության են հասել, և եթե չլինեին մարդիկ, ովքեր իրենց կօգնեին այն ամենավատ պահին, այդ ժամանակ մեր երկիրը հնարավորություն չէր տալիս սխալվել։ Հիմա մեր երկիրը թույլ է տալիս սխալվել, և բնականաբար ես որովիցե անօրինական բան չեմ առաջարկել, այլ հակառակը ասել եմ, որ կա այսպիսի իրավունք, և դուք կարող եք օգտվել այս իրավունքից։ Բնականաբար դա կոչ չի, որպեսզի մարդիկ չվճարեն իրենց հարկերը, վարկերը, հակառակը, մենք պետք է կտրուկ բարձրացնենք նաև մեր պատասխանատվությունը, մեր կարգապահությունը, բայց նաև պետք չմոռանալ այն հնարավորությունների մասին, որը օրենքը թույլ է տալիս աներանելի վիճակներում։ Պարոն Քերոբյան, տեսեք, ձեզ մեղադրում են օրինակ ստարտ սուպերմարկետների ցանցը սնանկացնելու մեջ, մենք դուք այդ մեթոդով եք սնանկացրել։ Այդ մեղադրանքը անհիմն մեղադրանք է, և այն պահին, երբ որ ես դուրս եմ եկել ստարից, այդ ընկերությունը նոր աշխատել է։ Բայց նա կա։ Դե ինչա տեղունեցը, չէ, դա դա սուտ է։ Դատական գործընթացը կա, եթե չեմ սխալվում, դրա կապված դուքերը գործընթացով անցել։ Ոչ, չեմ անցել։ Ոչ, չեմ անցել։ Ամեն դեպքում տնդումներ կան, որոշակի փաստեր կան, որ դուք մասնակից եք եղել։ Դե դա սուտ է։ Դա սուտ է։ Հիմա շատ մեծ երեք կոչ, եւ ասում եմ, որ ուստի լավագույնս դուք եք իրապետում սնանք ճանաչվելու բանաձևին դրամալ ձեր օրինակը բառաչափ։ Ճիշտ ասած, ես շատ եմ մտածել այդ սխալվելու իրավունքի մասին, ընդհանրապես, ոչ թե կոնկրետ դեպքի հետ կապված, որովհետև տեսեք, օրինակ հիմա, երբ որ մենք նայում ենք նույնիսկ doing business-ի ռեկոմենդացիաներ, որ մենք մեր երկիրը ունի, այնտեղ իհարկե շատ գովերքվում են, որ շատ հեշտ է մտնել մեր երկրում բիզնեսի մեջ, բայց նաև քննադատվում է նույն ավելի ուժգին, այն, որ այդ բիզնեսից դուրս գալը ըստ էության անհնար է։ Այսինքն, պատկերացրեք, դուք մտնում եք մի հատ դուռ, որը հեշտ է բացել, բայց մտնեք մի սենյակ, բայց այն կողմից դժվար է հետ բացել և դուրս գալ այդ սենյակից։ Ինչքանով ձեր տրամադրվածությունը մտնել այդպիսի սենյակ մեծ, և հիմա իհարկե մենք աշխատում ենք նաև մեր գործընկեր կառույցների հետ, որպեսի գործարար միջավայրի մեջ նաև էապես լավացնենք բիզնեսից դուրս գալու հնարավորությունները, և սնանկությունը այդ տարբերակներից միայն մեկն է։